Barnarakiran hamecik. Շնորհակալություն, պարոն քաղաքապետի, ինչպես դուք արդեն նշեցիք, ավականու անդամների, ավականու և Երևանի քաղաքապետի, ինչպես նաև Երևանի քաղաքապետանի ստորաբաժանումների, այդ թվում առանձնացված ստորաբաժանումների հարաբերությունները հստակ կարգավորված են օրենքով, մասնավորապես Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենք և տեղական ինքնակառավարման մասին օրենք, այնտեղ նաև հստակ ցանված է ավականու անդամների իրավունքները, պարտականությունները, ինչպես նաև քաղաքապետի կամ նրա ստորաբաժանումների ղեկավարների պարտավորությունները. Որևէ տեղեկատվություն, որը դիմել են ավականու անդամները գրավոր, բնականաբար օրենքի պահանջը գրավոր է ստանալու, ես չեմ հիշում որևէ դեպք, որ քաղաքապետանի աշխատակազմը ծանված ժամկետներում և կարգով այդ տեղեկատվությունը չտրամադրի, նախապես որևէ գործողությունից առաջ որևէ քննարկում իրականացնելու կանոնակարգում կամ կարգավորում օրենքը, իմ կողմից նշված օրենքները չեն պահանջում, և աշխատակազմը երբևիցե տեղեկատվություն տրամադրելու ծանված կարգով ժամկետները փոխանցելու առումով կարող եմ ասել, որ չենք դերացել։ Շնորհակալ եմ, պարոն Առաքելյան, պարոն Մանրիկյան, ինձ թվում է լիարժեք պատասխաններ ձեր բոլոր բարձրացրած հարցերին։ Բացի դրանից, խոսքը քանի վերաբերվեց Բյուզանդի, հա, շենքի հետ կապված, ես ընդհանրապես նեղը չեմ ընկել և կարող էի շարունակել պրոցեսը, բայց քանի որ ավականին է տրամադրել անվճար այդ մարդկանց տարածքները, ես ասեցի, ժողովուրդ ջան, եկեք այս հարցը լուծենք ավականու դաշտում, որպես չստացվի ավականին տրամադրելը, ես էլ վերցնում եմ, չնայած օրենքով այդ իրավունքը ունեմ, դա իմ բարի կամքն է եղել, որ ես ասեմ, դուք տվել եք, դուք էլ որոշեք, շարունակում ենք տալ, չենք շարունակում, կեսից փոխում ենք պայմանները, թե ոչ, սա մասին է խոսքը, վստահեցնում եմ ձեզ, ես նեղը չեմ ընկել, չեմ ընկնում, չեմ ընկնելու, դա ձեզ ես վստահեցնում եմ, իսկ եթե ավականին ուզում է իմ կողքին լինել, որ մենք միասին լավ գործեր անենք, ես միշտ պատրաստ եմ և ուրախ եմ, եթե չի ուզում, ես չեմ կարող ստիպել։ Եվ այո, խոսքը չի գնում միայն այլ ֆրակցիաների մասին, նաև մեր ֆրակցիայի ավականու անդամները տեղյակ չեն այն գործերից, որը անում է քաղաքապետարանը, որը չպետք է ամեն անգամ, պարտադրություն չկա, այդպիսի օրենքում կետ չկա, որ մենք պարտավոր ենք ամեն մեր մի քայլը տեղեկացնել, սա աբսուրդ կդառնա, որովհետև օրեկան մենք հարյուրավոր որոշումներ ենք կայացնում և ամբողջ այդ ինֆորմացիան ուղղակի միայն փոխանցելու համար ձեզ ևս մեր քաղաքապետարանի չափով անձնակազմը պետք։ Եվ հետո ձեզ ենք մի փոքր խղճում, դուք որոշ աշխատում եք ինչ որ։ Ես բոլ չի խղճալ, հարցը գնում է գլոբալ ֆենոմենի մասին։ Որը աշխատում եք, գլոբալ հարցը։ Չեմ ընդհատեք, երբ որ դուք խոսում եք, ես ձեզ չեմ ընդհատում։ Դուք վերջացրեցիք, ես չեմ։ Ոչ, չեմ վերջացրել։ Դուք վերջացրեք խոսքը։ Մի ընդհատեք, պարոն Մանրիկյան։ Չեմ ընդհատում, ասում եմ խոսքը։ Դա ձեզ սազական չի, եթե դուք խոսեք, պարոն քաղաքապետ։ Եթե դուք ես ձեզ դուք ինչ պետք է թույլ տաք ես խոսեմ, թե ոչ։ Եթե ձեզ թվում է, որ ընդհատելով ինչ-որ քաղաքական դիվիդենդ եք հավաքում, կամ ինչ-որ ուժ եք հավաքում, կամ ինչ-որ կամ ընդհանրապես հանրության ինչ-որ մի բան եք ցույց տալիս, դա այդպես չի։ Ես խնդրում եմ ընդհանրապես բոլորը բոլորին երբևիցե չընդհատեն, սա այն մարմինն է, որ մենք պետք է լսենք իրար, պետք է հետևություններ անենք, շարժվենք օրենքով, եթե օրենքից դուրս բաներ ենք պահանջում, պետք է խնդրենք դրա մասին, կամ օրենքով նախատեսված գրավոր, այո, դիմում եք, ձեր բոլոր հարցերին պատասխանում են, ինչ որ դուք ասում եք, պահանջում եք, հարգելի լրագրողներ, այսպիսի բանը պահանջում եք, գրավոր գրեք, կտեղեկացնեն ձեզ, կտան, ինչ եք ուզում։ Ոչ մեկ այդպիսի բան եղել է, գրավոր մի բան գրեք, ձեզ չտեղեկացնեն։ Չի եղել։ Ինչի մասին է խոսքը, հարգելիներս։ Ամեն ինչ արվում է մաքսիմալ թափանցիկ, մաքսիմալ բոլորին ցույց տալով, էլ չգիտեմ ինչ անենք, մնում է այդ պատերն էլ ապակուց լինի քաղաքապետին, որ տերևա ոնց ենք շարժում, միայն կարելի է զուգահեռ պատերը ապակուց չանել, եթե դեմ չեք։ Եվ ընդհանրապես խնդրեմ, քանի որ նիստում շատ հարցեր կան օրակարգում ընդգրկված, խնդրեմ միայն օրակարգով խոսենք և ամեն հարցը քննարկելուց քննարկենք այդ հարցը, հա այդ օրը գալու է, ժամը գալու է, պահը գալու է, ինչ եք ուզում, անենք ինչ որ պետք է անենք, շնորհակալ եմ։